Psalmos 14. Hallelujah. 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 Անզգամ նասեց իր սրտում, թե Աստված չկա. Նրանք ապականվեցին և գարշելի եղան իրենց գործերով. Ոչ ոք չկա, որ բարին գործի. Տերը երկնքից նայում է մարդկանց որդիների վրա, որ տեսնի, թե կլնի արդյոք մեկ իմաստուն, որ Աստծուն խնդրի. Ամենքը խոտորվեցին և միասին անպիտան դարձան. Բարի գործող չկա, մեկն էլ չկա. Միթե չեն իմանում ամեն անօրենություն գործողներ, որ ուտում են իմ ժողովրդին, ինչպես որ հացը կուտեն, և տիրոջը չեն կանչում. Այնտեղ վախենում են վախով, որովհետև Տերը արդարների ցեղի մեջ է. Խեղճի խորհուրդը ամոթ է կանում, որ Տերը նրա հույսն է. Օ, թե Սիոնից գար Իսրայելի փրկությունը, երբ որ Տերն իր ժողովրդին գերությունից դարձնի, Հակոբը կծնծա և Իսրայելն ուրախ կլինի. Հալելույա, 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 ամեն, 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 ամեն.